ਸਕਦੇ ਨੇ ਮੀਆਂ ਅਸਲਾਮ ਜੀ ਇਸ ਕੀ ਆ ਨੂੰ ਪਾਵਿਕਾਨੇ ਨੂੰ ਕਾ ਛਾਇ ਅਸੂ ਪਾਸ਼ਤਾ ਨੂੰ ਬਾਰੀ ਅਸੂ ਬਲੋ ਪਾਵਿਕਾਨੇ ਚ ਐਂਕੋਂ ਆਵੰਦਾ ਬੁਲਾ ਕਾ ਛਾਇ ਅਸੂ ਨਾ ਲਾ ਕਿੰ ਗਰੇ ਬੁਲਾ ਆਵੰਦਾ ਬੁਲਾ ਕਾ ਛਾਇ ਅਸੂ ਮਾ ਹਾਜੋ ਤੇ ਬਗਾਤਨੀ ਉਹ ਚਰਜਾਨ ਮੀਆਂ ਆਮੀ ਬਗਾਤਨੀ ਅਸਤਕਾਵੋਸਿਆ ਮਾਸਨ ਕਾ ਚਾਪੋਸਿਸ ਨੇ ਨਾ ਹਾਜੋ ਇਸ ਲੋਗੂ ਤਾਕਾਵੋਰੂਸੂਨ ਇਸ ਬਾਰਾਂਬੀ ਤਾਕਾਵੋਰੂਸੂਨ ਇਸ ਸੁਨਿਕੀ ਤਾਕਾਵੋਰੂਸੂਨ ਵੋਚੇਗਲ Ինչ արժունեի թակավորությունում միջայլոց նույն մեր երևելի գործիչներից մեկ ազգային եւ նաեւ հոգեոր Գրիգոր Նարեկացի ինքը արժունեի թակավորության շրջանում է գործել դիտել են համեր դան նոր շրջան 1917-ին ՀԺ առաջին աշխարհամարտ ՀԺ ուրտի զարգոնքը կառավարական շարժումներ չկա կառավարական շարժում Ասիկե ոչ Ադրիանի կայերել են չջանում, ոչ Դրոյա եմ, ոչ Նեժդեհա եմ, ոչ Քերմիա եմ, ոչ Վարդան եմ, ոչ այլ բժշկանցա եմ։ Եղել են իրանքում ինչ եմ այնած Նիկոլայը, դες ո՞ս դինի։ Ու հետո իրանք անում են ասում, դե գիտեք ինչ կա, սա դեռ վերջնական չափողուցիչ չի, ասիկ ի՞նչ անշարակ, դու պատկեր ասում եք, ինչի պտի նման, նույնիսկ մեկի մտքում ասում Ակնհայտ է, չէ՞ որ պատմաբանների կողմից հրապարակվեց փաստաթուղթ, որտեղ հստակ նշվեց, որ այս չափորոշիչների հեղինակը 17-ից 19 թվականին թուրքերի հետ Թուրքիայում այդ պատմության դասավանդման մեթոդիկայի դասակարգել են մշակել Թուրքիայում եւ Հայաստանում։ Ավելին, ըստ հավաստի լուրերի, այդ թուրք Հայկական այդ համատեղ դասագրքի կազմման, որտեղ հայնասիրություն չկա, հայկական դերնաշար չկա, կամավորական շարժում չկա, պանիկաներն ավանդավոր չեն այլևս, այդ նման այդ նմանատու չափորոշիչների հերի այդ գործում, ամասը չեն նաև իմ քայլի միշատ պատգամավոր։ Եվ նրանցից մեկը կարծեմ արդեն հայտարել է, որ իրայո իրենք այս 19 թվականին աշխատել են, Սա պետական քաղաքականություն է։ Երբ որ վարչապետի դիմակիցները վեհապարի վրա հարցակվում են, ինչ ատե վեհապարը կոչ է արել երկու նախագահի պահպանամիջոցը փոխել։ Այնպես չէ, որ միջև էլ չէին հարցակվում։ Չէ, չէ, բայց վերաբոճ, երբ որ Ավազյանի անունն է տալիս։ Գնաց իմ կարծիքով, դա ոչ թե այդ գրառումն այլ համապատասխան պարոն է, այլ այլակ ունի Նիկոլ Փաշինյան, դա նրա ոչն է, այլ Երբ որ կանգնում է պարոն Փաշինյանը հայտարարում է պարլամենտում, որ Հայաստանի քաղաքացիությունից հրաժարված տրանսգենդեր մարդիկ իրապաշտպանության տակ են։ Էս է իշխանության նկարագիրը։ ՀՀ քաղաքացիությունից հրաժարված անձին իրապաշտպանության տակ է առնում, բայց հայոց լեզուն, հայոց պատմությունը, հայոց եկեղեցին հարավում է։ Եվ ես կարծում եմ, որ Եվ մասնագետները, եւ քաղաքացիական հասարակությունը, եւ էլիտան մտավորական, պետք է մի քիչ ավելի համարձակ ու ավելի հստակ խոսի։ Իրեն իրենց անունով կոչի։ Որտուն եկել է ասել է, պետք է ազգային գաղապարներից հրաժարվեն, սրանք ծպտուն չեն հանել։ Կարաբինայի ընդունելու ժամանակ ունեն, վերարկելու վրա հարցակելու ժամանակ ունեն, տրանսգենդերների պաշտպանության ժամանակ ունեն, բայց ազգային արժեքները պաշտպանելու ժամանակ չունեն։ Հենց փոխմից ասել նախտումները, կոռուպցիան, այն օրը մեկը Իշխ դաշտակության ուժը պատասխանը հիշել է 18 թիվը։ Այդ որ տենց էլ մինչև հայ դատի կարող այս թիվը գնա, դա դուք ես մենք էսովանից են խոսում։ Հələ դուք դաշտակության 0.5%-ը դրական է ասի, ա մեր ազգի համար արի, նոք կխոսի։ Բացի սենս միտակ բաժանելուց, ազգի միար դեմ անելուց, տրանսգենդերության ու գոմիկների քարոզից, սորոսական հավաքական թևի նշանության մեջ մտցնելուց ի՞նչ է կարելի։ Եվ ես կարծում եմ, որ այն ինչ որ կատարվում է, սա կատարվում է արշավ հայ ինքնության դեմ, հայկականության դեմ, եւ սրանց նպատակը մենք նա։
եթե ազգային ռազմավարությունից հայ պատվարությունը անում է, նրանք ազգային ռազմավարությունը անում են, շպրտում են, սա նույնն է, ինչ որ արել են նախկին, միաս քաղաքական հայրը, ասում է ազգային ռազմավարությունը տեղս կատեգորիա է, հիմա իրանք եկել են ես դա իրականացնում են, ես կարծում եմ, որ հայությունը չպետք է լավը, եւ ավելին, եւս մեկ փաստ իրանց ապազգային քաղաքականության այդ հայեցակարգից, Ստամբուլյան կոնվենցիայի կողմ արտահայտվող եւ վավերացմանը կողմ արտահայտվող միակ իշխանությունը սրանք են եղել։ Արդեն երկու նախարար Փաշինյանի կառավարության կողմ են արտահայտվել վավերացման գործընթացին եւ մի շարք ինքնակառավարական պատգամավորներ։ Միակ ամեն ինչը համադրել քեսնի։ Եթե այս մարդիկ իրենց իշխանապետությունից առաջ եւ հետո հայտարարում են, որ ես իրենց քայլոնների շարժումը հավասարվում է Սարդարապատին, կամ նույնիսկ ավելի կարևորական Արցախյան հերոսամարտը, դուք ինչ եք սպասում։ Եթե այս մարդիկ եկած չեկած Արցախյան հերոսներին կամ մերժում են կամ կալանավորվում, դուք ինչ եք սպասում։ Եթե այս մարդկանց նպատակը ոչ թե ազգային արդյունավետ աշխատանքն է, այլ ամեն մեջ խստել Նիկոլի անունը, ինչպես կբացատրեք ազգային ապահովության խորհրդի կարգավորի հատուկ Նիկոլ Փաշինյանը անձամբ է ղեկավարում Տավուշյան մարտերը։ Մարշալ Ժուկովն է Նիկոլ Փաշինյանը անձամբ է ղեկավարում։ Այդ անձամբ ղեկավարողը դեր հաջորդ առավոտ Դավիթ Օրոյանին չէր արձնել, իսկ կարողա մոլորվել էին Կիրտ ու Նորմալ Ալիևի բարեկամները։ Ինչպես այսօրվա իշխանության գործելավոր ինձ հիշեցնում է ԿՊՍՍ-ի Բրեժնևի ժամանակ։ Այդ որ զորո շարով ամենտեղ Բրեժնևի անունը խսկում էին։ Մարա Զեմլյանում չգիտեմ ես ասել եմ մեդալներ էին կախում։ Այսպես որ դնա Շուշի ազատագրումն էր Նիկոլ Փաշինյանը հաստատել։ Բեռլինի գրավումն էր Նիկոլ Փաշինյանը հաստատել։ 2016-ի ոչ թե 3-րդ 4-րդ դիտարկման այդ հենց առաջի բանը։ Թալիշներ էին ազատագրել։ Լավ, ամեն ինչը պետք է զերպինի, չէ՞։ Ամեն ինչը պետք է շփվի։ Շնորհքը, չէ՞։ Դրել են ամեն ինչում, այս մարդուն են բանանում։ Ծաղկնհար ապազգային իշխանություն է, որի քայլերը ուղված են մեր ավանդական ազգային ինստիտուտների դեմ։ Պարզապես ցավալի է, որ երկու տարի շարունակ մեր բազմաթիվ մասնագետներ սա չեն նկատել, հիմա նորից դասակարգող նկատեցիք, Իգնատ և Պավլոս։ Շնորհակալ եմ, լավ ուշ, հարավելի ուշ, բայց այս նորություն չի, ագրեթը դիտողմասը, երկու տարի շարունակ այս քաղաքականությունը գնում է։ Եվ այս լրությունը նաև այդ մասնագետների, այդ մտավորականների, որոնք այն ժամանակ վախենում էին ցտում անել, ինչը հանկարծ մեր պարոն վարչապետը չնեղանա, կամ նախարարը չնեղանա, կամ կարող դասաժամը մեկին ավետա, մեկին պակաս կա, այլ հանգեսը չես վիճակում, որ ով ինչ խոսում են, ասում են նախկիններ ուզում են վերադառնալ իշխանության, կամ քոչարները, կամ հանրապետականները իրանք ուզում են վերադառնալ։ Այս օրեն ժամանակ, երբ որ Բոլտոնը կամնեց ասես, կաղապարներից հրաժարվեց, հրաժարվեց ու Նիկոլ Փաշինյանը ծրտում չհանեց, երբ վեհարանի վրա հարձակվեցին որևէ մտավորական, ասենքն հանուտ ծրտում չհանեց, սա պետք է հասցնել սրան։ Իսկ հիմա ժամանակը համախմբել հասկանալ, որ այս իշխանության մեկ օրաբեր գոյատևումը հարված է մեր ազգային արժեքներին։ Հաջորդ հարցը Մարգարիտա Սիմոնյանի հետ հրապարակման հանդես, հրապարակման հանդես եկավ, երեք նորից խոսեց, մինչ այդ էլ ներտագրում կայքում բա, մի հատ բովանդակալից հոգված կա, խնդրեմ այս երկուտի մասին, հա, խոսեք։ Տեսեք, Մարգարիտա Սիմոնյանը երկու սկզբունք ասեմ, ինչ էր համաձայն չէ, մեկ ասեմ, ինչ էր համաձայն։ Ընդհանրապես երկու բան կա, որտեղ համանուն չեմ դիտի Սիմոնյանի հետ, դա Ղրիմի հարցն է, այո, որովհետև դա հանրապետացի մեղադրյան գիտի, այդպես կարելի ասել, նույն մեր իշխանության ժամանակ, մենք դեռևս Հայաստանի Հանրապետությունը չենք ճանաչել, բայց Հայաստանի Հանրապետությունը 14 թվականից սկսած բոլոր միջազգային հարթակներում իոկուտ ռուսական կողմի է, որպես դաշնակիցները քվեարկի է, նրանք շատ հարթակներում է։ Իսկ Ղրիմի հարցը բարձրացնելու կարծում եմ միական չէ, մեկ է մի քիչ զգացում կարելի, մնացած բոլորը, այն ինչ որ Մարգարիտա Սիմոնյանն ասել է, ինչ է, ո՞ն է սուտ ասել, ինձ ասել, ասել հայ-ռուսական, Նիկոլ Փաշինյանը հայ-ռուսական հարաբերությունները փչացել է, զրոյացել է։ 2018 թվականի օգոստոսին կանգնեց այդ տարի, որ հայ-ռուսական հարաբերությունները երբեք այսքան փայլուն չեն եղել, սա է փայլունը,
Պարոն վարչապետը իր ապաշնոր քաղաքականությամբ հասավ նրա, որ մենք դարձել ենք իզգոյ ոչ միայն օդեկապելյուն, իզգոյ օտար, մերժված, ոչ միայն օդեկապելյուն, մեր դաշնակիցների մոտ, այլ ամեն տեղ, որևէ մեկը լուրջ չի կարող. Բախաճակում եմ, որ օդեկապեն դառնույնն է, ինչ որ Միացյալ Նահանգների համար ՆԱՏՕ-ն, որ դու խաչակրում ես նրա բանը ասում։ Մեղադրանք ես առաջադրում առանցքով գործընկերների ասում, խախում ես օդեկապեի հեղինակությանը։ Դա չէ մտածում, բայց որ Լավրովին ասում ես, մեծավար գիտես բանն է, այլ ձեր գերնա։ Իսկ կամ ես լեալոները հարց են տալի, թող ադապտացնի պարոն Լավրովը, մենք ինքնիշխանություն։ Բայց այո, ամեն հարցալություն 10 անգամ արդեն բան ես անում։ Բայց ինքն իշխան է, բախվում է, բաբել է այդ պապաները։ Այդ գորալով չէի իշխանի դու փողը։ Արդյունավետությամբ։ Շատ է ցինում համեմատել մեզ, է՞։ Համեմատել։ Եկեք համեմատենք։ Երբ որ 15 թվականին Տավուշյան դեպքեր եղավ, հապտի գլխավոր քարտուղար Նիկոլայ Բարդուժան կոնկրետ Ադրբեջանի գործողություններն անվանեց պրովոկացիա եւ դատապարտեց Ադրբեջանը։ Երբ Ապրիլյան պատերազմը եղավ, դրանից դու համանախագահները հենց Երևանի Յուրի Մերզլյակովը Ադրբեջան-Թուրքիայի մեղադրեց ավելին ասել, որ Ղարաբաղը պետք է վերադառնա բանակցային սեղան։ Կա նման բաներ։ Չկա։ Հիմա էլ նոր թեզ ստացել ՌԲԿ-ն արտադրումս է տալիս պարոնը եւ այդ հարարում է ասում է Ռուսաստանում սխալ են ընկալում, որ պետք է դաշնակիցը լինի կամ Պետրոսյանը, կամ Պողոսյանը, կամ Քոչարը, կամ Սարգսյանը, կամ Փաշինյանը։ Պետք է դաշնակցել հայ ժողովրդի հետ, դաշնակիցը հայ ժողովրդի։ Այդ հեքիաթները պայքեր է։ Որպես պատահական 4-5 օրինակ է։ Իհարկե ժողովրդի դաշնակցությունը կարևոր է, բայց ժողովրդի դաշնակցությունը եւ պետությունների դաշնակցությունը ուժեղանում է, երբ դաշնակցում են քաղաքական ղեկավարությունը, այսինքն էլիտաները, եւ թուլանում են կամ իջիկ վերանում են, երբ այդ ղեկավարության միջև դիալոգ, իսկ ավելին դաշնակցություն չկա։ Օրինակ, մինչև 17 թվականի հեղափոխությունը Ֆրանսիան, Անգլիան, Ռուսաստանի դաշնակիցներն էին 17 թվականի Լենինի հեղափոխությանը ու դառան հակառակորդներ եւ դժտամիներ։ Մինչև Կուբայում Ֆիդել Կաստրոյի հեղափոխությունը Միացյալ Նահանգները Կուբայի ամենամոտ դաշնակիցներն էին, Կաստրոյի հեղափոխությունից հետո Չե Գևարայի հետ միասին եւ Ռաուլ Կաստրոյի հետ միասին Միացյալ Նահանգները դարձավ Կուբայի ամենակարևոր ախորյաններից մեկը։ Մեր հարևան Իրանը, մինչև 79 թվականին, Մուհամեդ Ռեզա Շահպահլևի իշխանության շրջանում, ոչ միայն Միացյալ Նահանգները, այլ նաև Իսրայելը համարվում է Իրանի ամենամոտ երկրներից մեկը, իսկ իսլամական հեղափոխությունից հետո, թե Միացյալ Նահանգները և թե Իսրայելը որևէ նորմալ հարաբերություն չունեն Իրանի հետ։ Նիկոլ Փաշինյանը այստեղ էլ է, որպես դասական մանիպուլյատոր, իրա ուսերից քցում։ Ուսման վաղը, որ մի բան չստացվի, ասի Պուտինը կամ Ռուսաստանը ոչ թե ինձ ադեն ժողովրդության, ձեզ ադեն, որ մի խաբեք։ Մեր դաշտակիցները ոչ էլ մեր ժողովուրդը, մեր ժողովրդները իրար հետ խնդիր չունեն։ Խնդիրը ստեղծել ես դու ես ապաշտոր իշխանությունը մեր դաշտակիցի հետ։ Երբ որ դեռևս 2016 թվականին ասում ես պատերազմը պայմանավորված է, ես տեղի ունեցել Ռուսաստանի համաձայնությամբ։ Երբ ասում են ՀԱԿ-ը մենք մտել ենք շանտաժով, երբ ասում են որ ՀԱԿ-ը դա Հայաստանի ադրբեջանացին է, երբ արդեն որպես ձեր խմբակցության ղեկավար պարլամենտում գործողություն է ցույց Փաշինյանի խմբակցությամբ Հայաստանը ՀԱԿ-ից դուրս գալու, բայց ամեն ինչ ան հետևան չունի։ Հարցերը ուզում եմ ասել։ Պարոն Շարմազանով, Թուրքիան, հա, Նախիջևանում զորավարժություններ են սկսել։ Իմ քայլը խմբակցության ղեկավարը եւ մի շարք պատգամավորներ համոզված են, որ Թուրքիան այդուհանդերձ հակամարտության մեջ չի ներգրավելու հայ-ադրբեջանական հետաքրքիր ձեր կարծիքը սրա վերաբերյալ։ Ես նախ խոր կտամ մորաթուխ իշխանության երկրորդիչներին, Թուրքիան չճանաչելով, չիմանալով թուրքական ռազմավարությունը, հակահայկականությունը եւ հանդուկիզմի պլանները, չստացել Թուրքիայի պաշտպանի դերը եւ ասել Թուրքիան կհարձակվի, թե չի հարձակվի։ Եթե Թուրքիան չի էլ հարձակվի, ոսկե ցանկության մասին չի, ապա չի հարձակվի միայն մի պատճառով, որ գնում են
թուրքական ինտերվենցիա է։ Ամենագլխավոր զսպման, ամենագլխավոր պատճառը դա ռուսական 102-րդ ռազմաբազանը։ Եվ այն ժամանակ է Նիկոլ Փաշինյանի ասելով շատ իշխանավորներ դրեւս ընդդիմադիր է դաշնակցում, միտինգներ էին անում հայ-ռուսական դաշնակցության եւ հակառուսականություն էին քարոզում։ Այն ժամանակ էլ այն ժամանակ էլ հիմա էլ ասում եմ։ Հայաստանի անվտանգության ամենակարևոր երաշխիքներից մեկը նաեւ բացի մեր ազգային բանակից դա ռուսական 102-րդ ռազմաբազանը եւ մեր ներկայությունը հաղթում։ Իսկ ինչ վերաբերում է Թուրքիան, սիրելի ասեմ, Թուրքիան դերևս իր ուսումնականներին Ադրբեջանի հետ ունեցել է համապատասխան պայմանագրեր, հայ արևելյան ժամանակ դերևս եւ 95 թվական 2000-ին ընդունեցին, որտեղ կա շատ այդ պայմանագրում կա շատ հստակ երկու կետ։ Ու կետերը շատ են, բայց երկուսը ամենակարևորն է։ Ադրբեջանը իրավունք ունի, եթե առանց Թուրքիայի համաձայնության պատերազմական գործողություններ սկսել, Թուրքիան պետք է համաձայնություն տա։ Եվ երկրորդը ռազմական գործողությունների պարագայում Թուրքիան օժանդակություն պետք է ցուցաբերի Ադրբեջանին, օժանդակությունը մեր մասից։ Ու Դեմոյանի իր աշխատության մեջ շատ ավելի հստակ է քաղաքացիական դիմանը, ապտեն Թուրքիան ներգրավ։ Հիմա ինչ էիք պահանջում ես իշխանին, ինչ էիք սպասում ես իշխանությունից։ Հրան ջան, ես իշխանությունը 2.5 տարի շարունակ ծպտում չի անում ցեղասպանության միջազգային դատապարտման վերաբերյալ, թուրքական սպառնալիքի վերաբերյալ։ Տեսեք, վերջերս Այա Սոֆիայի հետ զարգացում է տեղի ունեցան, ճիշտ է։ Մզկիթը մեր քրիստոնեական ասոցիացիան, որը դեռևս 10-րդ դարում գմբեթը վերադառնալու է մեր հռչակավոր տրդաճ ճարտարապետը, որը կառուցել է նաև և Սարայանի և Հաղպատի վանական համալիրները, ավելի ճիշտ այն ամենաֆրտիջ եկեղեցին դեսուր նշանը և նաև Անիի մայր տաճարը վերածվեց մզկիթի։ Մեր արտաքին գործերի նախարարության հայտարարությունը կարդացել է ժողովը։ Երբ որ մեր արտաքին գործերի նախարարության հայտարարությունը կարդում ես, ինձ թվաց Ֆինլանդիայի, Նորվեգիայի, Շվեդիայի, Գվատեմալայի արտաքին գործերի նախարարության հայտարարությունն է։ Այս հերթապահ֊ֆրազաները այնտեղ չեն ունեն, որ սա մի պետության արտաքին գործերի նախարարության հայտարարությունն է, որի տասնյակ հազարավոր քրիստոնեական հոգևոր արժեքներ և հուշարձաններ հանձնել են, ոչնչացրել են, մզկիթներ են սարքվել, կարսի առաքելով զեկեցին, այսօր մզկիթ է։ Կարելի է դրա մասին խոսել, կարելի է ասել, որ մենք այն ժողովուրդ ենք, որ սա նորություն չի, սա շարունակությունն է հոգևոր գենոցիդի, մշակութային գենոցիդի։ Կարելի է վերել և զուգահեռներ հասկացել Նախիջևանում հայկական աշխարհի ոչնչացման հետ, կարելի է, չէ՞։ Բայց եթե մեր ԱԳՆ-ի հարտարությունը նայում ենք, ասես Ֆինլանդիայի կամ Շվեդիայի, որևէ բան չունի արդեն դրածել, պարզապես նրանք չեն ենթարկվել նման գենոցիդի ինչ-որ։ Կամ դուք 2.5 տարի Նիկոլ Փաշինյանից երբևէ լսել եք, որ նա գնա Եվրոպաներ կամակ ու խոսի ցեղասպանության միջազգային դատապարտման մասին։ Ինքը գնում է Ստրասբուրգ, մեր ունես տարբերության մասին խոսում, ասում է։ Ես որ ես էի քաղաքի գործընկերներն էին մեկնում գործողունների, ամեն ինչ անում էին, որ պարլամենտներում արել են Ռուսաստանից մինչև Սլովակիա, Հունաստան, Չեխիա, Կիպրոս և նաև Եվրախորհրդային բան, ԵՀՀ-ի ցուցահանդեսներ հայոց ցեղասպանության միջազգային դատապարտման։ Նիկոլ Փաշինյանը գնաց և իր Թավշյա հեղափոխության ցուցահանդես կարող չէր ընդառնել։ Ես ա տարբերությունը, ես մարդկանց նպատակը լայքեր դնելն է, ես իշխանությունը զուրկ կա բովանդակությունից։ Ինչ է զուրկ, շատ կոնկրետ ծրագիր են իրականացնում, չէ՞։ Ես ձեր որ ասում բովանդակություն, ես նկատ ունեմ արժեքներ, ինչ արժեքը դա բովանդակություն չի, դա աղբա։ Իսկ Թուրքիան, իհարկե սպառնալիք է, եւ դա առաջին իսկ բանից ասելն է, երբ ես նշում եմ, որ երևս տարուկես առաջ Թուրքիան եւ Ադրբեջանը բացվում համատեղ շքերտ ընդունեցին, այստեղ Նիկոլ Փաշինյանը պայքարում էր հանրապետականների դեմ, կամ նախկինների դեմ, սևերի դեմ։ Այս այս իշխանության նկարագիրը և դժբախտաբար պետք է նշեմ, Յուլիս Տավուշյան դեպքերը դաս չհանդիսացան Փաշինյանի և նրա իշխանության համար։
Կարուշան դեպքերը, որ վերջ ընդիմությունը մեծամասն համերաշխության